սիրիր բարեկամներ, այս իմ ամբողջ կյանքի ընթացքում մոտավորապես 80 տարեկան եմ, ինձ զարմացնել հնարավոր չի, բայց այնուամենայնիվ վերջերս բավականի ուժեղ զարմացա, պատճառը, նստած աշխատում էի կողքի սենյակում, լսում էի հեռուստացույցը, այդտեղ ներկայացնում էին ինչ-որ մի երիտասարդի, որը վերջերս 5-6 տանկա կարողացել խփել և հիմա վիրավորա, թեթև վիրավորությամբ։ Ես ուզեցա տեսնել, թե ով այդ հսկան, հսկամարմին երևի տղան, որ այդ հրաշալի գործերն անում։ Մոտեցա, նայեցի, փոքրամարմին, հրաշալի աչքերով, մի երիտասարդ պատանի և հասկացա, որ մարմնի մեծության և փոքրության մեջ է, հոգու մեծության և արիության մեջ է, ուժի մեջ է, այն ինչ որ ունեն մեր սրվա երիտասարդները, Աստված նրանց երջանկություն տա, որովհետև այս ամեն ինչ որ իրանք անում են իրենց փոքրիկ եղբայրների և քույրերի, հայրիկների ու մայրիկների, պապիկների և տատիկների հիման, և տա Աստված երկար տարիներ կարողանան վայլել այն հաճույքը, որ պիտի անպայման վայլեն, որպես հաղթող, որպես գրավող, որպես հսկա, իսկապես անձնավորություն, որոնք հանուն մայրենիքի ամեն ինչի պատրաստ են, ամենայն պատիվ ձեզ, որ դուք կակ ու մեր կողքին եք, մենք էլ փորձենք լինել ձեր կողքին, հաջողություն ձեզ, հրաշալի, անկրկնելի իմ երիտասարդություն։ Միասին հաղթելու ենք։